Նիկոլ Փաշինյանը անցել է բոլոր չափերը, կարմիր գծերը, իրեն պատկերացնում է որպես Քրիստոս, կարծես 26 թվականի ընտրությունները ոչ թե վարչապետի ընտրություններ են լինելու, այլ վեհափառի ընտրությունների է ինքը պատրաստում մասնակցել եւ դառնալ վեհափառ, հա։ Այսինքն այն աղքատ ապրող մարդիկ այսօր դարձել են հարուստներ, այսինքն գռփել են Հայաստանի Հանրապետության ամբողջ բյուջեն, ժողովրդին թալանելով հասել են մի կետի, որ արդեն փորձում են արդեն Աստծու հետ համեմատել իրենց, այսինքն բոլոր սահմանները անցել են, ամեն ինչ ունեն եւ հիմա փորձում են դառնալ Աստված, որը, չգիտես, դա փառքի ճանապարհն է երևի Նիկոլ Փաշինյանի, չգիտես, Նիկոլ Փաշինյանը Դե ինքը արդեն